Հաջորդ տեսարանը ևս հայկի հրապարակից է, որը ոչ պակաս հետաքրքիր է, բայց ոչ թե ուրախալի, այլ ցավալի։ Առաջին հայացքից թվում է, թե այդպես էլ պետք է լիներ։ Լավ առատ խոտը կովնել արածում է։ Գաղտնիք չէ, որ օրինակ Հնդկաստանում կովերը սուրբ կենդանիներ են և պաշտամունքի առարկա կա։ Հայաստանի կովերն էլ իրենց դրել են Հնդկաստանի կովերի տեղը կամ երևի մեզ են հնդիկների հետ շփոթել։ Օրինակ ինչ գործ ունի այս անասունը Վանաձորի գլխավոր հրապարակում, մեզ հայտնի չէ։ Ընդամենը օրեր են անցել, երբ մեր թողարկմանը ներկայացրինք Թումանյան հրապարակում նախաճաշող կովերի պատմությունը։ Սցենարային առումով առանձնապես բան չի փոխվել, պարզապես կովերը նկատել են, որ հայկի հրապարակի կանաչ տարածքները ավելի ախորժելի են, և ահա այս կովը, որի տիրոջ այդպես էլ չտեսանք, եկավ, արածեց այնքան ինչքան սիրտն էր ուզում և հեռացավ, ամենայն հավանականությամբ նորից կվերադառնա, քանի դեռ անասնապահը պատասխանատվության չի ենթարկվել։ Հայտնի չէ, արդյոք կարգազանց կովն այն խմբից է, որը օրեր առաջ խժռում էր Թումանյան հրապարակի ծաղիկները։ Ճիշտ է, այս տարի խոտը սակավ է, բայց արդյոք դա թույլ է տալիս կենդանիներին արածել ու ուղարկել այն կանաչ տարածքներ, որոնց վրա քիչ գումար չի ծախսվել։